Եպիփան Կիպրացի, ծնվել է շուրջ 315 թվականին Պաղեստինի Ելևթերուպոլիս քաղաքի շրջակա գյուղերից մեկում, հավանաբար հրեա, բայց քրիստոնյա ծնողներից։ 335 թվականին Ելևթերուպոլսի մոտ հիմնում է վանք, ապա ձեռնադրվում կուսակրոն քահանա։ Նրա հրճակն այնքան է տարածվում ամենուր, որ 367 թվականին ընտրվում է Կիպրոսի Սալամինա, հետագայում Կոստանցիա քաղաքի եպիսկոպոս։ Ամբողջ կյանքում շարունակ պայքարել է աղանդների ու հերիտիկոսությունների դեմ, գրել կրոնական երկեր, որոնցից հայտնի է Գիրք Հերձվածոցը, ուր ներկայացնում է մինչև իր օրերը եղած բոլոր հերիտիկոսությունները, պայքարել է հատկապես արիոսականների և որոգինեսականների դեմ։ Սուրբ Եպիփան Կիպրացին հայտնի է եղել իր հրաշագործություններով ու մարգարեություններով, վաղճանվել է 96 տարեկան հասակում։